Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 374-ով, հասնելով 48251-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 3 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 240-ով։ 3 իրականացվել է 3913 տեստավորում, տեստավորումների ընդհանուր թիվը 272235 է։ Մահվան դեպքերի վերաբերյալ նախարարությունից հաղորդել են, պացիենտները եղել են 61-70-85 տարեկան։ Բացի վերջինից մնացածներն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 945-ի, եւս 292 վարակագիր ըստ առողջապահության նախարարության մահացել այլ պատճառներով։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 3748 մարդ։ Կառավարության նիստի Նիկոլ Փաշինյան անդրադարձել է երկրում համաճարակային իրավիճակին ու ընդգծել, կրկին իրավիճակի սրում է նկատվում։ Պայմանավորվել ենք, որ տեսչական մարմինները և ոստիկանությունը կուժեղացնեն հսկողությունը կանոնների պահպանման նկատմամբ, բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ ունենք կարմիր գծեր, կարմիր գիծայինը, երբ որ մեր հիվանդանոցային կարողությունները կսպառվեն։ Այդ ժամանակ մենք պետք է փորձենք այլ որոշումներ կայացնել։ Գործադին այսօրվա նիստում հավանություն է տվել Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Հանձնաժողովի միջև COVID-19 համավարակի դիմակայման Հայաստանի պայմանագիր ֆինանսավորման համաձայնագրի ստորագրման առաջարկությանը։ Ըստ այդմ COVID-19 համավարակի դիմակայման համար Հայաստանը 30 միլիոն եվրո կստանա Եվրոպական Հանձնաժողովից, եւս 30 միլիոն եվրո կտրամադրվի Հայաստանի դատական ոլորտում բարեփոխումների համար։ Կառավարությունը այսօր հաստատել է նաև Հայաստանի և Ասիական Զարգացման Բանկի միջև ստորագրված COVID-19-ին արձագանք ծրագիր դրամաշնորային համաձայնագիրը, այսպիսով Հայաստանը 2 միլիոն դոլար դրամաշնոր կստանա COVID-19-ի դեմ պայքարելու համար։ Ռուսական վելուցական կենտրոններից մեկը հրապարակել է Ռուսաստանի դաշնակիցներ թեմայով գնահատական, որտեղ համապարփակ գնահատում է Ռուսաստանի ՀԱՊԿ-ի շրջանակներում գործընկեր երկրների դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի հետ, կառավարության այսօրվա նիստում ասել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Հայաստանը ներառված է շատ բարձր մակարդակում դաշնակցային հարաբերությունների կոնտեքստում, ասել է նա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան արձագանքել է, թե առաջիկայում Հայաստանը Միացյալ Նահանգների հետ ունենալու է ռազմավարական երկխոսության երկրորդ փուլը։ Այդ առումով կարևոր է ընդգծել, որ մենք մեր գործընկերների հետ գուցե ոչ սովորական, բայց շատ արդյունավետ հարաբերություններ ենք զարգացնում և շարունակելու ենք այդ հարաբերությունները զարգացնել, ասել է նա։ Փաշինյանը նկատել է, որ Եվրամիությունը, Ռուսաստանն ու ԱՄՆ-ն Հայաստանի համար շատ կարևոր գործընկերներ են, նաև Հայաստանը շատ ինտենսիվ հարաբերություններ ունի Իրանի, Վրաստանի հետ։ Սամանդրական դատանի դատավորներն այսօր բարձր դատանի նախագահ ու փոխնախագահին ընտրում։ Ընտրությունը նախատեսված էր 3, սակայն մի քանի ժամ տևած փակ նիստից հետո հայտարարվել էր, որ այն կշարունակվի այսօր։ ՍԴ նախագահի պաշտոնին ըստ մամուլի 2 թեկնածուներ են հավակնում՝ Երվանդ Խուտկարյանն ու Արման Դիլանյանը։ Վերջինս այսօր լրագրողների հետ զրույցում կարծիքի հայտնել, որ իր համար ՍԴ դատավորի պաշտոնը շատ ավելի գրավիչ է, քան նախագահինը։ Ի տարբերություն երեկվա, սամանդրական դատանի դատավոր Հրայր Թոմասյանը այսօր կարճ զրույց է ունեցել լրագրողների հետ, հորդորելով նրան ՍԴ նախագահի ընտրությանը այդքան մեծ կարևորություն չտալ։ Ես իհարկե ունեմ ասելի եւ ունեմ դիրքորոշում ոչ միայն այս process-ների, այլ շատ ու շատ այլ փորձային process-ների վերաբերյալ, որոնք ենթադրում են այլ ֆորմատով այդ ամբողջը ասել։ Եվ ոտքի վրա մեկ նախադասությամբ ես կդժվարանամ այդ հարցերին պատասխանել, որ անձերի պայքար սա չպետք է դիտարկել։ Ներքին փոքրիկ ընդհանրենը մի process-ա է, որ անցնում է եւ այն երկրներում, որտեղ որ սամանական դատարանի նախագահի ընտրությունը վերապահված է հենց սամանական դատարանին, ինքան ասում շատ աննկատ, ոչ ոք դրա մասին չի իմանում, կարող է նույնիսկ երկար ժամանակ անցնի, որ մարդիկ իմանան, որ ով է սամանական դատարանի նախագահ։ Պանթոմ, դուք առաջացրել եք սամանական դատարանի նախագահ լինի 5 անդամ, այլ ոչ թե նոր եկած անդամ, նման կարծիք հայտնել եք։ Դուք տեսեք, ձեր հարցով դուք փորձում եք քրեական գաղտնիության մի ասպեկտը բացել։ Ինձ համարել է անձամբ անելու, թե ովքեր կլինեն թեկնածու։ Իսկ արդեն հստակ որոշել եք, ինքն առաջադրվելու է, թե ոչ։ Այժմ չեմ որոշել։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը 3 մասնակցել է եւ ելույթով հանդես եկել դեպի ծով ելք չունեցող զարգացող երկրների խմբի նախարարական առցանց հանդիպմանը։ Հանդիպանը, որը նախագահում էր Ղազախստանի արտաքին գործերի նախարար Մուխտար Թելուբերդին, մասնակցել են ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը եւ այլք։ Իր ելույթում Մնացականյանը նշել է, 3 տասնամյակ շարունակ Թուրքիան մերժում է Հայաստանի դեպի ծով ելք ունենալու իրավունքը, փակելով ցամաքային սահմանը։ Այս միջնադարյան շրջափակումը չի կարող
կարող արդարացվել ոչ բանականության և ոչ էլ միջազգային իրավունքի տեսանկյունից, քանի որ այն ուղղակիորեն ոտնահարում է ոչ միայն համապատասխան միջազգային կոնվենցիան, սովորութային իրավունքը, այլև միջազգային համաձայնագրերը։ Արտաքին գործերի նախարարը վստահեցրել է Հայաստանի հանձնառությունը արդյունավետ բազմակողմ համագործակցությանը, իաջակցություն Վիեննայի գործողությունների ծրագրի և վերջինիս արագացված կիրարկման ճանապարհային քարտեզի 6 առաջնային ոլորտների։ Շրջակա միջավայրի նախարարությունը հայտնում է, որ Ռոմանոս Պետրոսյանի անունից Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին ուղարկվել է գրություն, որը վերաբերում է Մուլտիգրուպ կոնցերն ընկերության կողմից Մղարթի ոսկու հանքավայրի շահագործման ընթացքում վերահանված մի շարք խախտումներին, մասնավորապես ըստ բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի կողմից տրամադրված տեղեկությունների, Մուլտիգրուպ կոնցերն ընկերությունը 2011 թվականից ի վեր հանքը շահագործել է առանց ջրօգտագործման թույլտվության։ Հանքավայրի տարածքում առկաշինությունները կառուցվել են առանց շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննական եզրակացության, խախտվել է սահմանային թույլատրելի արտանետումների պահանջները։